Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք վրացագետներ Ջոնի Մելիքյանին եւ Ալի Գերոյանցին։ Բարև ձեզ, պարոնեք, շնորհակալություն, որ մեր հրավերն ընդունել եք։ Մենք այսօր խոսելու ենք Ղարաբաղյան հատվածում տեղի ունեցող իրավիճակից, Ադրբեջանի սադրիչ գործողություններից եւ անդրադառնալու ենք Վրաստանում, Վրաստանի պաշտոնական արձագանքին, ընդհանրապես մամուլում տեղ գտած հրապարակումներին, ինչպես նաեւ հայ համայնքի գործողություններ, ինչպես գիտենք, ակտիվ են եւ արդեն օգնություն է գալիս Վրաստանի հայ համայնքից դեպի Հայաստան։ Պարոն Նրանց, առաջին հարցը ձեզ ուղեմ, սկսենք երևի վերջին հայտարարությունից։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան հայտարարեց, որ Թբիլիսին պատրաստ է ընդունել Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչներին կողմերի միջև երկխոսության համար։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Նախ նշեմ, որ Գախարյայի հայտարարությունից առաջ եղել են նաև այլ պաշտոնական արձագանքներ, մասնավորապես և նախագահի մակարդակով և արտգործնախարարության մակարդակով, իսկ Գախարյայի հայտարարությունը, այո, մի փոքր տարբերվում է այն առումով, որ փաստորեն Թբիլիսին, այսպես ասած, հարթակի առաջարկում հարևան Հայաստանի և Ադրբեջանին, ըստ երևույթին մեկ սեղանի շուրջ հավաքվելու առումով, բնականաբար սա ողջունելի է, թեև իհարկե կարծում եմ այս իրավիճակում, պատերազմական լարված իրավիճակում, Վրաստանը պետք է որ նման դիրքորոշում ունենա, և ինչպես և 2016 թվականի ապրիլի իրադարձությունների ժամանակ էր, փորձում է պահպանել չեզոքություն, և կարծում եմ այս մոտեցում եւ այդ դիրքորոշումը չի փոխվի թերևս։ Այս հարցի շուրջ շատ կարևոր է, հա, եթե նախկինում տարբեր մակարդակներով էր, հա, այս հարցը բարձրացվում, նույնիսկ հարթակ տրամադրելու հարցը, այսօր կարելի ասել աննախադեպ է, բայց մենք նաեւ պետք է հասկանանք, որ շնորհակալ ենք, հա, վրացական կողմին, պաշտոնական Թբիլիսին իրենց որդեգրած քաղաքականության համար, բայց այսօր, հա, գործընկերոջս հետ համամիտ եմ, վաղ է խոսալ, հա, բանակցային ցեղանի շուրջ վերադառնալուց, տեսնելով մեր հակառակորդի տրամադրվածությունը, եւ այս պարագայում շատ կարեւոր է, որ այն խոսքերը, այն քաղաքականությունը, որը կա իրականում, հա, գործողությունների դեպի, հա, տանի եւ ռեալ մեր հարևանի կողմից այդ չեզոքության քաղաքականությունը տարվի առաջ։ Այսինքն հայտարարությունը կա գործնականում, չեք տեսնում, գործնականում ինչպիսի միտումներ են նկատվում, թե մամուլի հրապարակումներում, թե տարբեր գործիչների հայտարարություններում։ Թե շատ կարևոր է, հա, որ ֆիքսվել է մի քաղաքականություն, և մենք որպես, հա, փորձագիտական հանդրություն ուզում ենք տեսնենք ռեալ, հա, այդ քաղաքականությունը աշխատանքի մեջ, իսկ այն ամենը, ինչ, հա, ցանցերում մենք տեսնում ենք, մենք պիտի, հա, շատ զգուշ լինենք, ես շատ կուզեի, որ մեր հանրությունը հասկանա, որ մենք այսօր գտնվում ենք բավականին բարդ իրավիճակում, երբ որ մեր հարևանի քարոշչությունը փորձում է թիրախել մեր համայնքը, Հայաստանին, հա, հայ վրացական հարաբերությունները, հայ ռուսական հարաբերությունները, եւ ուստի բոլոր տեղեկատվությունը, այն ամեն ինչը, ինչ կա, հա, ցանցերում, պետք է հստակ, հա, վերստուգել, փորձել հանրության հետ, հա, փորձագիտական այդ ամենը քննարկել և հասկանալ, ինչ է իրոք տեղի ունենում, իսկ այս պարագայում, հա, մենք կարող ենք մեզ մի գուցե, հա, ռիսկերը մինիմիզացնենք և փորձենք թույլ չտանք բարդացնեն, հա, մեր հարաբերությունները հարևանների հետ, Իրանի նկատմամբ ևս, հա, նույն քաղաքականությունն է գնում։ Պարոն Ներոյանց, նշվում էր, որ գործողությունների առաջին իսկ օրվանից միջազգային մամուլում, ընդհանրապես լրատվական դաշտում շատ արագ թուրք-ադրբեջանական տեսակետներն էին տարածվում, սա փորձագետները նշում էին, որ խոսում էր այն մասին, թե ինչքանով էր այն նախապես պլանավորված և կազմակերպված, որտեվ առաջին իսկ րոպեներից հրապարակումները առկա էին, թե միջազգային մամուլում, թե թուրք-ադրբեջանական հատվածում։ Վրացական հատվածում ևս նկատվում էր այդ քարոշչության ազդեցությունը։ Դե բնականաբար տվյալ խնդրին, այսպես ասած, մենք հետևել ենք, և վրացական մամուլում կարող եմ ասել, իրավիճակային ամեն օր, այսպես ասած, փոփոխություններ է եղել որոշակի օրեն, եթե սկզբից, այո, ինչպես դուք նշեցիք,
թուրքական եւ ադրբեջանական մամուլից ներհոսքը դեպի վրացական լրատվական դաշտ միակողմանի էր, այսպես ասած, մի փոքր իրավիճակը հաջորդ օրերին փոխվեց, սակայն այժմ ևս պահպանվում է շատ ավելի, այսպես ասած, պրո-ադրբեջանական թեմատիկան կամ շունչ, այսպես ասենք, եւ դա ունի իր պատճառները, քանի որ վրացական լրատվական դաշտում բավականին ակտիվ են ընդդիմադիր լրատվամիջոցները, եւ իմ խոսքը կոնկրետ կողմնապահության հարցում վերաբերում է հենց ընդդիմադիր դաշտին եւ մասնավորապես նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի կողմից հիմնադրած կամ հովանավորվող կամ ազդեցության տակ գտնվող լրատվամիջոցներին, եւ հենց այդ լրատվամիջոցները բավականին ակտիվ պրո-ադրբեջանական դիրքորոշում կամ մտքով են ներկայացնում եւ թեմատիկան եւ թեմատիկայի բաղադրիչները, այսինքն թե ինչ իրավիճակ է տիրում արցախա-ադրբեջանական սահմանին, ինչպես են զարգանում իրադարձությունները այնտեղ, նաեւ մարտական գործողությունների մասով իհարկե ներկայացվում են եւ հայկական տեսակետները, այսինքն Հայաստանից լրատվությունը, եկող լրատվությունը եւ Ադրբեջանից, բայց եթե դիտարկելու լինենք բովանդակությունը նույն վերտարությունների առումով, քարոշչական այսպես ուղղությունը ավելի պրո-ադրբեջանական է, քանի որ սովորական օրինակ, հա, եթե ներկայացնելու լինենք, ներկայացում են տեսանյութեր, որտեղ ցույց են տրվում հայկական կողմի, այսպես ասած, դաժանությունները, բայց նույնատիպ տեսանյութերի ներկայացման պարագայում, որոնք գալիս են ադրբեջանական լրատվությունից, շատ ավելի այսպես պրագմատիկ, հա, չեզոք, այսինքն զուտ տեղեկատվություն կամ այսպես ավելի ռազմահայրենասիրական։ Սա իհարկե, ինչը ես նկարագրում եմ, վերաբերում է հիմնականում ընդդիմադիր մամուլին եւ մասնավորապես այն լրատվամիջոցներին, որոնք գտնվում են նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի կամ իր, այսպես ասած, ազդեցության տակ գտնվող, ուրեմն, քաղաքական կամ հասարակական, ուրեմն, շերտերի կամ գործիչների կողմից։ Պարոն Մելիքյան, քանի որ արդյունքում ներքաղաքական զարգացումներ են սպասվում Վրաստանում, ընտրություններ, այդ գործընթացը դուք այդ համատեքստում դիտարկում եք, այսինքն ընդդիմադիր եւ իշխանական ուժերի այդ բանավեճային հատվածում, նաեւ շրջանառվի այդ Ղարաբաղյան հարցը։ Տեսեք, շատ կարեւոր է, հա, համամիտ եմ գործընկերոջս հետ, ի տարբերություն, հա, Վրաստանի հանրային հեռուստաընկերության, որը փորձում է եւ որոշ դեպքերում, հա, ստացվում է բալանսավորված քաղաքականություն, հա, ինֆորմացիոն տրամադրվել, հա, բոլոր կողմերի դիրքորոշումները, մամուլը, հա, այն ընդդիմադիր, որոնք այսօր անընդհատ թիրախավորում են իշխանություններին, այս պարագայում ներքաղաքական գործընթացների ֆոնին, հա, գիտենք, որ 30 օրից, ամսի 31-ին պարլամենտական ընտրություններ են տեղի ունենալու, եւ այս ֆոնին, հա, այդ պատերազմական իրավիճակի հետ զուգահեռ կա բարդ, շատ բարդացած, հա, ներքաղաքական իրավիճակ այսօր Վրաստանում, եւ տեսեք, ոչ մեկի համար, հա, նորություն չէր Սաակաշվիլու դիրքավորումը եւ Սաակաշվիլու մոտեցումը հարևան Ադրբեջանի նկատմամբ, բայց այս պարագայում ինքը նախընտրեց չստանալ երևիտ է, հա, իմ կարծիքն է անձնական, հայերի ձայնը Ջավախքում կամ այլ շրջաններում Վրաստանի, եւ ինքը նախընտրեց ադրբեջանցի ընտրողների ձայները, եւ այս քաղաքականությունը, հա, տանում են նաեւ Մթավարի եւ մի շարք այլ հեռուստաընկերություններ, որոնք այս պարագայում ոչ այդքան բալանսավորված կոմ կա տենդենս, հա, դրական լուրերով, հա, տեղեկատություն տրամադրելու, բայց դեռևս և չհրահրեն ազգամիջյան, հա, խնդիրներ, իսկ այս պարագայում Սաակաշվիլու մենք պետք է փաստենք, հա, անդրադառնալով Ջավախքին, հա, ավելի կոնկրետ
Սակաշվիլու հայտարարությունը ոչ բալանսավորված ինֆորմացիոն դաշտը բերում է նրան, որ տեղի մեջ հայնակիցները հայրենասիրությամբ լցված փորձում են ամեն ձև աջակցեն Հայաստանին և Արցախին և բախվում են որոշ օրենսդրական խնդիրների հետ, հա, սահմանում չունենալով, հա, համապատասխան փաստաթղթեր, փորձում են հումանիտար աջակցություն ցուցաբերեն Հայաստանին, փորձում են որպես, հա, գրանցվեն և առաջնագիծ մեկնեն, եւս, հա, որոշ օրենսդրական սահմանափակումներ կան Վրաստանում, իրենք դեռևս ուկրաինական և սիրիական ճգնաժամի ֆոնին օրենսդրական նորմեր են փոխել, ըստ որոնց իրենց քաղաքացիներին արգելվում է օտար երկրում, հա, ռազմական գործողություններին մասնակցելը, ինչը քրեականացված է։ Եվ այս պարագայում շատ կարևոր է, հա, մենք մեր փորձագիտական հանրությունը այս մեսիջները, հա, ուղարկենք մեր հայրենակիցներին, չէ՞, թե Ջավախում, թե այլ շրջաներում, կարիքը դեռևս, հա, ձեր մասնակցության այս պատերազմին չկա, մեր զինվորը իր գործը կատարում է, և կա, հա, այլ միջոցներ և ֆինանսական, իմ կարծիքով ամենաճիշտն է, հա, ուղղությունը, կան մի քանի հիմնադրամներ, որոնք ուղակի, հա, աշխատում են մեր պաշտպանության նախարարության հետ, մեր զինծառայողների հետ, և այս բոլոր, հա, այդ աջակցությունը պիտի, իմ կարծիքով, այս ուղղությամբ լինի, և իրենք պիտի շատ զգոն լինեն, քանի որ իրենք թիրախավորվում են մեր հարևան հակառակորդի թշնամու կողմից, իրենց մեդիայի կամ Վրաստանում իրենց շահերը պաշտպանող թե փորձագետների, թե լրատվամիջոցների կողմից, և ամեն իսխալ քայլ կարող է օգտագործվել իրենց դեմ, հինգերորդ շարասյուն, սեպարատիզմ, արդեն որոշ, հա, արձագանքներ եղել են համայնքային ղեկավարության կողմից, հա, ադրբեջանցիների այնտեղ, և նաև փորձելու են բարդացնել հայ-վրացական հարաբերությունները։ Պարոն Նրանց, մեր քաղաքական զարգացումների հայկական հարցի շահարկում ինչ վտանգ եք տեսնում։ Մեկ ատի ունեք Վրաստանում մեր քաղաքական զարգացումների։ Տեսեք, նախ համաձայն եմ գործընկերոջս այն մտքի հետ, որ մենք պետք է շատ ուշադիր և զգոն լինենք այն հանգամանքին, որ Վրաստանում բավականին լուրջ թուրք-ադրբեջանական, այսպես ասած, քարոզություն է իրականացվում Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, և բնականաբար ցանկացած տեղեկատվությունը, որը կարող է այսպես հայ-վրացական հարաբերությունների համար ոչ նպաստավոր իրավիճակ ստեղծել կամ նմանատիպ տեղեկություն տարածվել, դա միանգամից բնականաբար որսվում և սկսում են դրա վրա աշխատել հենց մեր ոչ բարեկամ պետությունները կամ քարոզիչները, և այս առումով նորից կրկնեմ, որ մենք պետք է շատ ուշադիր լինենք և չտրվենք նմանատիպ սադրանքների, նույն կապված, այո, թե Ջավախայության կողմից այսպես բարձրացված ալիքը, հա, ոգևորության ալիքը, աջակցության ալիքը, և պետք է արձանագրենք, որ և մեր հայրենակիցները և նաև Վրաստանի իշխանությունները այս առումով դրսևորեցին իհարկե բարձր զգոնություն, բարձր կարգապահություն և ոչ մի այսպես հավելյալ լարվածություն ընդեղ տեղի չունեցավ, քանի որ հատկապես պանդեմիայի պայմաններում պետք է լինեն շատ զգույշ, որպեսզի ավելորդ լարվածության պարագայում այլ խնդիրներ չստեղծեն և իրենց, և ընդեղի իշխանությունների համար։ Իսկ ինչ վերաբերում է Ջավախայությանը, պետք է իհարկե մենք այսպես անկասկած, հա, ոգևորությունը նաև և հպարտություն է մեզ համար, որ ունենք նման հայրենակիցներ, որոնք միշտ պատրաստ են աջակից լինել և կողքին լինել իրենց եղբայրներին և պաշտպանել իրենց հայրենիքը։ Ինչ վերաբերում է ներքաղաքական, հա, զարգացումների վրա այս ամենի օգտագործումը, նախ ասեմ, որ այո, իրավիճակը բավականին բարդ է Վրաստանում, մասնավորապես ընդունախնդրական շրջանը, և արդեն իրենք իսկ իրենց համար ունեն խնդիրներ, թե իշխանությունը, թե ընդդիմությունը այս պարագայում, և բնականաբար կարող են նաև օգտագործել արցախա-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը, գուցե, հա, իրենց ի նպաստ, իրենց ինչ-որ, չգիտեմ, հայտարարություններ կամ կոչեր կամ այլ անելու առումով, սակայն ինչպես տեսնում ենք, մինչ այժմ իշխանությունները դրսևորում են բավականին բարձր, այսպես ասած, բարիդրացիական մոտեցում ոչ միայն Հայաստանի, նաև Ադրբեջանի նկատմամբ, և եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ
մասնավոր պես վերջին տասնամյակում բավականին սպես խորը արմատներ ենք ցել մեր հարևան Վրաստանում, Թուրքիան և Ադրբեջանը մասնավորապես տնտեսության բնագավառում, այստեղ նաև պետք է որ ողջունելի լինի նաև Վրաստանի իշխանությունների այսպես ադեկվատ պահվածքը և չեզոքությունը, որը ինչպես տեսանք չդրսևորվեց նախկին իշխանությունների գլխավոր ներկայացուցիչ Սահակաշվիլի մոտ, և կարծում Սահակաշվիլի վարկը և մասնավորապես իր հայտարարությունը առ այն, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է և դա ոչինչ դա չի փոխի, իհարկե սա աբսուրդ է նման քաղաքական գործչի համար այն առումով, որ նա հավակնում է կրկին վերադառնալ Վրաստան և գլխավոր ընդդիմադիր, հա, քաղաքական ուժի առաջին դեմքն է այսօր համարվում և վարչապետի թեկնածուն, այսինքն իմ կարծիքով սա ուղղակի անլրջություն է և քաղաքական գործիչը բավականին ակտիվ լինելով նաև ներկայում և հերակա կարգով իր մասնակցություն ունենալով Վրաստանի ներքաղաքական զարգացումներին պետք է որ նման հայտարարությամբ հանդես չգար, իսկ իմ կարծիքով սա իհարկե պայմանավորված է այն հանգամանքով, որ ինքնի բնականաբար ունի շատ լավ հարաբերություններ թուրք-ադրբեջանական վերնախավի, ղեկավար վերնախավի հետ, մասնավորապես Ալիևի և ոչ պակաս նաև Էրդողանի հետ, և բնականաբար ինքը կարծես, չգիտեմ, գուցե ընկել է թակարդը և հանդես է գալիս որպես թուրք-ադրբեջանական քարոշչամեքենայի մի մաս, որը իր մոտ բնականաբար չի ստացվի, քանի որ կարծում եմ ոչ միայն դա իմ կարծիքն է, նաև միջազգային ասպարեզում իրեն ճանաչող կամ իրեն հետևող ցանկացած գործչի կամ որևէ ներկայացուցիչի համար ուղղակի նա իրեն վերջնականապես ջախջախեց իր հեղինակությունը վարկաբեկելով այդքանով։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, հաշվառնով որ դաշտում, տեղեկատվական դաշտում Վրաստանի միանշանակ չէ, որ հավասարակշռված մոտեցում կամ մեր անելիքը որը պետք է լինի, թե դիվանագիտական դաշտում, թե փորձագիտական դաշտում։ Տեսեք, իմ կարծիքով դիվանագիտական դաշտում աշխատանքը ակտիվ գործընթաց կա, հա, մեր մասով իմ կարծիքով Հայաստանից տարբեր լրատվամիջոցներ, նամանավանդ հանրային ռադիոն, որը ունի վրացական խմբագրություն, ակտիվ աշխատում են և ուղղակի մեր համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք թե մեր համայնքի հետ այդ խողովակներով հստակ աշխատենք և թե իշխանությունների հետ, հա, բոլոր ծադրանքները, բոլոր ապատեղեկատվությունները, որ կարողանանք մենք տեղ հասցնենք իրենք մեզ, մենք իրենց և կարողանանք արագ այդ ռեժիմի մեջ բոլոր, հա, այդ ծադրանքները վերանենք և ճշտված տեղեկատվություն լինի, հա, այդ կանալներ իմ կարծիքով այդ խողովակները կա այսօր և ակտիվորեն ավելի ակտիվ միգուցե պիտի աշխատենք, քանի որ տեսեք, նույն ադրբեջանական կողմը շատ ակտիվ է աշխատում Վրաստանում, նույնիսկ երկրորդ օրը իրենց դեսպանատունը մամուլի ասուլիս անցկացրեց, բոլոր, գրեթե բոլոր լրատվամիջոցները այնտեղ էին և իմ ունեցած տեղեկատությունով Սոկարը շատ լուրջ ներդրում ուներ այդ միջոցառումների և նաև աջակցության իրենց բողոքի ցույցի ժամանակ, ուստի այնտեղ մենք պետք է հասկանանք, որ միայն պետությունը չի, այնտեղ բիզնեսը Սոկարը լինելով պետական, հա, այդ ընկերություն այնտեղ բավականին լուրջ աշխատանք ունի և իրենք բավականին լուրջ սատարող Վրաստանի միջին կամ բարձր չինովնիկներ ունեն և այս պարագայում այն ամենը, ինչ արվեց, հա, Վրաստանի իշխանությունների կողմից, հայտարարությունների մակարդակով, որոշ քայլերը, հա, ցույց են տալի, որ իրենք շատ դժվար իրավիճակում են այսօր, հա, մի կողմից տարածաշրջանային կայունությունը այսօր բավականին բարդացվել է, հա, ասենք մեր մոտ պատերազմ կա, կորոնավիրուսի երկրորդ տալիքը ևս մեկ ֆրոնտ է տալի և այնտեղ իրենք ևս պայքարում են, ներքաղաքական պրոցեսները և ապագա ընտրությունները ևս ցույց է տալու, իրենք մնում են իշխանություն որպես, թե իշխանապողություն է տեղ ունենում, ես այս ամենը այնքան բարդացվել է, հա, և այս դրա համար իշխանությունները ևս այսօր փորձում են, հա, իմ կարծիքով մաքսիմալը անեն, որ իրենց տարածքում ապակայունություն չլինի և շատ կարևոր է, հա, այս պարագայում ֆիքսենք, որ
օտարերկրյա վարձկանների հետ կապված հարևան Իրանը արդեն իր դիրքորոշումը ունի եւ միգուցե մեր հարևան Վրաստանում եւս պիտի առնվազն հա մտածեն այդ ուղղությամբ որ այդ վարձկանները ապագայում կարող են ապակայնացնեն հենց Վրաստանի տարածքը քանի որ այնտեղ մենք ունենք համայնք եւ այնտեղ միգուցե հա որոշ հարևան երկրի որոշ հա շրջանակներ փորձեն նաեւ օգտագործեն Վրաստանի տարածքը ինչը իրենք հա ի սկզբանե վրացական կողմը ասել է որ այս քաղաքականության շրջանակներում իրենք նաեւ հա հետեւելու են որ որևէ կողմը իրենց տարածքը չօգտագործի մյուսին վնասելու համար Պաներան, երեք այդ համատեքստում այս հարցը Վրաստանը հայտարարել որ փակում է իր տարածքը ռազմական տրանզիտի համար։ Սպասելի որոշում էր այդ համատեքստում հաշվառելով որ փորձում է չեզոքություն պահել։ Տեսեք, նախ պետք է մենք չմոռանանք, որ 2008 թվականին երբ տեղի ունեցավ վրաց-ռուսական, հա, 5-օրյա օգոստոսյան, 5-օրյա պատերազմը, դրանից հետո իրավիճակը շատ լուրջ փոխվեց, ոչ միայն վրաց-ռուսական հարաբերություններում, այլ նաև մեր տարածաշրջանում ամբողջությամբ կապված ձեր նշված խնդրի հետ եւ արդեն այո օրենսդրական միջամտությամբ այսպես ասած 2011 թվականին արդեն Վրաստանը Ռուսաստանի հետ չեղարկեց այն պայմանագիրը, որով նախատեսվում էր ռուսական զորքերի մինչ այդ տեղի ունեցած վրացական տարածքից եւ բազայի դուրս բերումից հետո իրականացնել փոխադրումներ դեպի Հայաստան ռազմական տեխնիկայի եւ այլ տեխնիկայի եւ երկաթգծով եւ օթային եւ ցամաքային ճանապարհով այսքան այդ պայմանագիրը վերացվեց եւ այդ օրվանից Վրաստանի տարածքով օրենսդրությամբ արգելված է Ռուսաստանից որևիցե ռազմական, հա, տեխնիկայի տեղափոխում ինչ վերաբերում է այն խոսակցություններին կամ այն լուրերին կամ այն ռեկնաբանություններին, որոնք հատկապես սոցիալական ցանցերում են տարածվում, կարող եմ ասել, որ դա ինչ որ չափով անտեգակության, հա, այստեղ հանգամանք կա կամ պատճառ է, քանի որ ինչպես արդեն նշեցի, դա այսպես թե այնպես թույլատրված չէ։ Այլ հարց է, թե ինչ ձևով կամ ինչ կերպ են մինչ այդ տեղի ունենում կամ այսօր տեղի ունենում։ Դրանք գուցե այո, մենք տեղյակ չենք։ Ինչ վերաբերում է բալանսավորման քաղաքականությանը, այո, դա 2012 թվականից Վրաստանում տեղի ունեցած իշխանապողության արդյունքում իշխանության եկած նոր ուժը, վրացական իրենց վրացական երազանքի սկսեցին, այսինքն որթեգրեցին հարևանների հետ, մասնավորապես հարևանների հետ բալանսավորված քաղաքականության իրականացում եւ մինչ օրս կարծես դա իրենց մոտ ստացվում է եւ մի կողմից այո դա ողջունելի է, մյուս կողմից կարող եմ ասել, որ մինչ այսօր եւ նոր նշում եմ, սակայն 12 թվականից մինչ այսօր հենց այդ նոր իշխանությունները դերևս իշխանություն են Վրաստանում եւ դա մեծ առումով, այսպես ասած, նստած է Ալիևի կոկորդին, քանի որ շատ հաճախ եւ բազմիցս են եղել դեպքեր եւ Վրաստանի իր գործունեության մեջ կամ դիրքորոշումներում ոչ այդքան ադրբեջանանպաստ կեցվածք է ընդունել ի համեմատությամբ նախորդ իշխանությունների, Սահակաշվիլի իշխանության տարիների եւ բնականաբար կարծում եմ նաեւ որ հաշվի առնելով ինչպես նշեցի այն հանգամանքը թե ինչ տնտեսական մեծ ազդեցություն ունեն Թուրքիան եւ Ադրբեջանը Վրաստանում ես որպես իրավիճակին փոքր շատ է տեղյակ լինելով կարող եմ ասել որ նաեւ ողջունելի է Վրաստանի իշխանությունների եւ Վրաստանի ղեկավարության ներկայիս պահվածքը եւ դիրքորոշումը եւ հենց այդ նաեւ հայտարարությունը փաստում է նշվածի մասին եւ կարծում եմ եւ կկրկնվեմ որ այդ չեզոքությունը պետք է եւ կպահպանվի կարծում եմ Շնորհակալ եմ դուք ասել Այս հարցի շուրջ հա ես ասեմ այդ հա պայմանագիրը եւ որը հա 11-ին ավարտվեց կապված է այդ ռուսական ռազմաբազայի մասով էր հա չնայած որ նաև անդրադարձավ Հայաստան մատակարարվող զենքի ցամաքային ուղով, հա, եւ դրանից հետո գրեթե, հա, չի եղել։ Հայաստան գալացող ռուսական ռազմատեխնիկան, որոնք գնվում էր, հա, Ռուսաստանից, օթային տարածքով էր գալի։ Եվ տեսեք, Տավուշյան դեպքերը տեղ ունեցան, քիհիշեք հայտնի հոդված Հակինազում,
որտեղ վեր էր հանվում սերբիական զենքի պատմությունը, ռուսական զենքի պատմությունը, որը իբր օգտագործվել է Հայաստանի կողմից Ադրբեջանի դեմ, եւ ըստ որոշակ աղբյուրների խոսքը գնում է նրա մասին, որ արդեն այդ ժամանակվանից հա խնդիր բարձրացվեց Ադրբեջանի կողմից, եւ այսօր կարող ենք ասենք, որ Վրաստանը պաշտոնական, հա, պարլամենտի հանձնաժողովի նախագահի մակարդակով հայտարարեց, որ որևէ կողմի համար զենքի տարածիկ, հա, օթային տարածքը Վրաստանի փակ է։ Այլ, հա, մտեցումներ էլ կան, այլ որոշ ապացույցներ էլ կան, բայց մենք այստեղ պիտի նաև հասկանանք Վրաստանի սահմանափակ լինելը, հա, այս իրենց քայլերի մեջ։ Արջևում, հա, վրաց ադրբեջանական սահմանի հետ կապված հարցերի լուծումն է, արջևում են, եւ միգուցե որոշ հարցերում մենք պիտի պատրաստ լինենք, որ վրացական կողմը միգուցե այդքան հստակ, հա, քայլերով չկարողանա ցույց տա, բայց այստեղ շատ կարևոր է, որ կա ցանկություն, ֆիքսված է, որ իրենք մաքսիմալ հնարավորինն են անելու, որ լինեն չեզոք, եւ սպասում են, որ Հայաստանի եւ Վրաստանի ի վերջո կնստեն բանակցային սեղանի շուրջ, եւ խաղաղ այդ գործընթացի շրջանակներում կկայունացվի տարածաշրջանը։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալություն լավ վերջ, ցանկություն։